Շարունակելով գործընկերոջս հարցը, թույլ տվեք վերարտադրել համատեքստը, որի շրջանակներում էլ Ռոբերտ Քոչարյանը այդ դիտարկումը արել է։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարում է, պարոն Ալեքսանյան, որ դուք ձեր պերաշկի ուտելով, կուկուրուզ ուտելով եւ այլ մթերքներ ուտել ցուցադրելով անլրջացնում եք ընդհանրապես քաղաքական դաշտը, քաղաքական բանավեճը եւ ընտրական գործընթացը առաջիկա սպասվելիք ընդհանրապես, եւ այդ համատեքստում էլ արած որ էշի պես զռալու եւ Դե շատ լավ, հիմա պարոն Քոչարյանը շատ ազատ ընտրություն ունի, կարա մեր կերած պերաշկիների ու կամ կուկուրուզների մասին խոսալու փոխարեն խոսի այն փողերի 200 միլիոն դոլարի մասին, որը ըստ դատախազության մեղադրանքի ինքն է կերել։ Կարա մեր կերած պերաշկու մասին խոսա, կարա ըստ մեղադրանքի իր կերած 200 միլիոնի մասին խոսա ու դրանով իսկ բավականաչափ լրջացնի քաղաքական խոսակցությունը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։